եկել եմ այն եզրակացության, կրկնել եմ այստեղ նույնպես, որ սա իրոք համաձայն է Սանասարյանի հետ, սա իրոք շինծու գործ է, կարծում եմ այստեղ կան բազում շերտեր, որոշ շերտերի մասին ես կարող եմ կռահել, մի գուցե որոշ շերտեր մի քիչ ավելի քան կռահել, իմ խորին համոզմունքն է եւ իմ համոզմունքը չի փոխվելու, որ այստեղ քաղաքական գործընթացներ են գնում, սա ավելի շուտ քաղաքական գործ է, քան իրավական դաշտում է գտնվում, տրվում է իրավական ձևակերպում եւ շատ տխուր է, որ հաստատել այսպես կոչված հետհեղափոխական Հայաստանում մենք ունենք իրականում առաջին քաղաքական գործը եւ կանխեմ ձեր հարցերը նախորդ գործերի վերաբերյալ, նախորդ որևէ գործ չեմ համարում քաղաքական, սա համարում եմ առաջին քաղաքական գործը եւ նաեւ տեղավորում է հեղափոխությունների եւ Հայաստանի հեղափոխության չի երել իհարկե, ցավոք սրտի ինչպես պարզվեց, պայմանականորեն ենք ասում հեղափոխություն, ունեմ ես, բայց հեղափոխությունների շատ բնորոշ բան է, լավագույն զավակները առաջինն են խոժվում հեղափոխության կողմից, հետո թերմածքը, այսպես թերմաս բառնել բացատրելու կարիք չկա, կարծում եմ բարձրանում է վերև։ Հիմա կարծում եմ, որ այդ գործընթացն է գնում, սկսել են ամենապայծառ, ամենաազնիվ կերպարից, ես չեմ ուզում, որ այստեղ անձնականություն եւ անձնավորվածություն լինի կամ այդպես հնչի, ուղղակի ես Սանասարյանին ճանաչում եմ քաղաքական պայքարից, մենք միասին նույնպես ճանապարհ ենք անցել հատկապես 2016 թվականին, եւ ես տեսել եմ իր անմնացորդ նվիրումը, անվախությունը, քաջությունը եւ սկզբունքայնությունը եւ կարծում եմ, որ այդպիսի մարդիկ չեն կարող ընդամենը ինչ որ 10 ամիսների ընթացքում կամ 11 ամիսների ընթացքում փչանալ կամ գնալ ինչ որ կեղտոտ բաների, մանավանդ որ հստակ է, որ ինքը որևէ շահ դրանից չի ունեցել, դա երում է պաշտոնական հաղորդագրություններից անգամ։ Կրկնեմ, իմ կարծիքով գնում է քաղաքական դաշտի վերաձևում, մեջտեղից հանգում է շատ ազդեցիկ կառույցի ղեկավար, որը ազդեցիկ է նրանով նաև, որ անգույն չէ, ինչպես մնացած գրեթե բոլորը, մեկ բացառությամբ կամ երկու բացառությամբ նոր իշխանությունում, բացի Փաշինյանից իհարկե, եւ որը կարող է անկախ խաղալ եւ անկախ խաղացող է ընդհանրապես դաշտում եւ թիմի անդամ չէ։ Ճիշտ է, կուսակցության անդամ է, բայց բոլորն էլ գիտեն, ովքեր իշխանությանը մոտ են կամ առաջվել են իշխանության հետ, որ Սանասարյանը ընդհանրապես թիմի անդամ չի ընկալվում եւ թիմի ներսում անգամ կան բաժանումներ, գիտեք, տարբեր թևեր կան, Սանասարյանը ընդհանրապես թևեր չուներ, ինքը իրենով էր եւ ինքը իրենով առանձին մի թև էր կամ է, չխոսեմ անցյալով, ամեն դեպքում տեսնենք, հիմա այստեղ պայքար է գնում բնականաբար, շատ հետաքրքիր մի իրավիճակ է ստեղծվել, այնպիսի առումով բարձրացա, որ ստեղծվեց երկու բևեր, մյուս բևերում հայտնվեց ԱԱԾ-ն, եւ հիմա փաստորեն, որքան հասկանում եմ, իշխանությունում անգամ խոսում են, որ կամ մեկը պետք է մնա դաշտում, քաղաքական դաշտում, կամ մյուսը, կամ իշխանական դաշտում ավելի շուտ, եւ կարծում եմ, որ եթե մեղադրող կողմը իմանար, որ այսպիսի խնդիր է դրվելու, սրա մեջ չեմ մտնի, բայց մյուս կողմից չեմ բացառում, որ այնուամենայնիվ ապացույցները ստեղծվեն, դրա լուրջ տրադիցիա կա Հայաստանում, կարվեն այսպես կոչված ապացույցներ եւ ամեն գնով ներողություն, Սանասարյանը մեղավոր ճանաչվի, եւ ասել եմ երկու անգամ, հիմա երրորդ անգամ ասեմ, անգամ եթե մեղավոր ճանաչվի, ես ինքս չեմ հավատալու դրան, որովհետեւ մի փոքր ավելի եմ տիրապետում, կարծում եմ, պատկերին, և խորդ կտամ ուրիշներին էլ չխափեն գեղեցիկ խոսքերին և արդարության մասին հայտարարություններին, վերջիվերջո աշխարհում մեկ անգամ չէ, որ պայծառ խոսքեր արտաբերող որոշ հեղափոխականներ շեղվել են իրենց իսկ ճանապարից։ Սանասարյանի ինչի վերաբերում խոսքը, որ եթե Սանասարյանը պայծառ խոսքեր չի արել, պայծառ կերպով պայքարել է, ես ինքս անձամբ տեսել եմ իր բազմաթիվ անգամներ դաժանցեցվելը, եւ կարծում եմ, որ այդպիսի մարդը, որը հանուն գաղափարի ուղղակի կարող է գնալ մահվանդուրը եւ հետ գալ, պիտի չլինի, եւ այսը շատ անանցի բան կա։ Բայց Մարտիրոսյան, ձեր հարցազրույցներից նշում եք, որ դուք առաջին իսկ օրվանից կանխատեսել եք, որ Սանասարյանը մեղադրվելու է, ինչի՞։ Ոչ թե մեղադրվելու է, այլ որ շարքից հանվելու է, որ կը մեղադրվեր, ճիշտ ասած, մի քիչ արդեն վայրի երազանքների ոլորտից է, կարծում եմ այն ժամանակ որևէ մեկը չէր կարող այդպիսի բան մտածել,
ներառյալ ես, բայց ես այդ մասին խոսել եմ մի քանի տեղ, վկաներ կան, եւ անգամ հրապարակայնորեն, եթե ուշադիր լինեք, մինչեւ անգամ իր ենթակաների ձերբակալությունը, մինչեւ այս գործի հրապարակալը, մի քանի անգամ հրապարակայնորեն հարցազրույցներում ասել են, որ 1-2 գունավոր մարդ կա, որոնց անընդհատ փորձում են փչացնել։ Եվ սա ցավոք սրտի մի գործընթաց է, որը գնում է նոր Հայաստանում, որտեղ որքան հասկանում եմ իշխանության վերինովակներում իրենցից բան ներկայացնող անկախ երևացող գործիչները չեն հանդուրժվում։ Այսինքն որքան հասկանում եմ, եւ հետևորդների մի զգալի բանակ, եւ թերևս վարչապետը քիքը սիրում է լինել միանձնյա լիդեր եւ միայն ինքը փայլել, որովհետեւ ինքը ունի փայլ, վարչապետը ունի փայլ, բայց չգիտեմ ինչու է թերևս անհանգստանում, որ կարող է իր փայլը խամրվի կողքից ինչ-որ մեկի այլոց փայլերով։ Ես անկեղծասած դժվարանում եմ դասը։ Իսկ ԱԱԾ-ի ղեկավարից ինչ-որ մեղադրանքները, սրանք ինչ են դառնում։ Որքան տեղյակ եմ, ԱԱԾ-ի ղեկավարը անձամբ որևէ մեղադրանք չի հնչեցրել, իր կառույցն է մեղադրանք ներկայացրել։ Ես կարծում եմ, որ չգիտեմ, կամ ԱԱԾ ղեկավարը դարձել է շատ հզոր եւ ազդեցիկ, որովհետեւ ըստ էության աշխարհում միակ ԱԱԾ միակ հատուկ ծառայության ղեկավարն է, որ այսքան հրապարակային է, որևէ նման դեպք չկա։ Եվ կարծում եմ, որ կարող է այստեղ նաեւ ստվերային այլ գործընթացներ լինեն, որոնք ձեռնտու չլինեն անգամ հենց ԱԱԾ ղեկավարին կամ ավարտվեն ոչ ձեռնտու տարբերակով ԱԱԾ ղեկավարի համար։ Ես կարծում եմ, որ եթե գործադիրին հայտնի լինել, որ այսպիսի դասավորումների արդյունքում կարող է տուժել նաև մեղադրող կողմի իմիջը, կարծում եմ, որ այս քայլը կատարվելուց առաջ շատ ավելի լավ կմտածվեր։ Ես չեմ կարող շատ փակագծեր բացել, բայց ասեմ ձեզ, որ մի փոքր ավելին է, քան ես կռահում եմ, եւ կարծում եմ, որ հիմա դարձել է կամ-կամի իրավիճակ, եւ շատ ցավալի է։ Ցավալի է, որ փոխանակ գործով զբաղվելու, փոխանակ իսկական հանցագործերին ձերբակալվելու, մանավանդ իսկական հանցագործությունների մեջ լուրջ հանցագործությունների մեջ մեղադրվող անձին հանգիստ ելույթ են անում, հետո ԱԱԾ-ի թույլտվությամբ հանկարծ հայտնում են Իսպանիայում, լուսանկարվում են, որից հետո նոր բացատրություն է լինում, որ ավագ Գոնսալես հայրիկը գտնվում է Իսպանիայում։ Այսինքն սրանք անպատկերացնելի բաներ են որևէ հեղափոխական երկրում, որտեղ ժողովրդավարություն է հաստատվում։ Ժողովրդավարությունը նշանակում է բռնատիրությունը ժողովրդավարության փոխարինելու պրոցեսը նշանակում ենթադրում եւ պարտադրում է, որպեսզի բռնատիրության հիմնական հենարանները եւ գործիքները պատժվեն։ Ոչ թե մեկ տարի նստեն, քնեն, սպասեն, հետո ինչ-որ մեղադրանքներ առաջադրեն, հետո սկսեն աշխարհի տարբեր ծայրերից հավաքելու գործընթացներ, դա նաև պետության գումար է արժենում, դա նաև ժամանակ է արժենում, դա էներգիա է արժենում, եւ անհասկանալի է ինչու է այդպես, որ աշխարհի որևէ երկրում այդպիսի պրակտիկա չկա, այդպիսի ապիկար քաղաքականություն չի վարվում, ինչպես հիմա Հայաստանում։ Ես շատ ցավով եմ ասում, որովհետեւ ես ինքս եղել եմ հեղափոխության մեջ բավական այդպես առաջին գործունեությունս, թիմից անկախ, պիտի ասեմ, բայց տեղ-տեղ համագործակցելով, եւ սա նաեւ համարվում է իմ անձնական պարտությունը, որովհետեւ սա անձնական հիասթափությունը, դա նաեւ անձնական պարտություն է։ Բայց իհարկե բնականաբար խոսք չի գնում նրա մասին, որ ոչնալել եմ եւ այլն, ուղղակի շատ ցավում եմ, որ մեծ շատ կարեւոր հեղափոխությունը գնաց այսպես փոքրիկ անհեթեթ անգամ վիրավորական աստիճանի փոքրիկ ինչ-որ մի բանի վերածվեց իշխանապողության կամ անկան տեղապողության։ Վատ թակավորին փոխեցինք լավ թակավորով, որը վատ թակավորի հակուստը հակնելով բացառված չէ, որ մի օր ինքն էլ դառնա վատ թակավոր։